վերաբերվում է Զանգեզուրի այսպես կոչված Տրամպի կամրջի մասին, ապա էդի մաքուր Զանգեզուրի միջանցք կա, որը Նիկոլ Փաշինյանը ուզում է հանձնի Ադրբեջանին, պարզապես ինքը ուզում է փաթեթավորի դա ամերիկյան, այսպես ասած, բանով, կերպարով, որպեսզի հասարակության այն հատվածը, որ ապաքաղաքական հատված է, որ քաղաքական խոսույթից ոչինչ չի հասկանում, իրան ուղղակի կերպարն է հետաքրքիր, ինքը Տրամպի կերպարը իրան հանգստացնում է, այնտեղ քանի որ Տրամպն է, ոչ թե Ալիևն է, իրանք ավելի դրական են վերաբերում։ Էս սրա համար է ընդամենը, այսինքն սա աճպարար Փաշինյանը գնացել է ամերիկացիներին, ասել է՝ ես նվեր եմ ուզում տամ, հարգելի ամերիկացիներ, քանի որ մեր մոտ կա մի հատ բան, տգետ զանգված, Միացյալ Նահանգներ, այդ տգետ զանգվածը, քանի որ իմ զանգվածն է, քանի որ այդ տգետ զանգվածը Ալիևին չի ընդունում, բայց ձեզ կարա ընդունի, կարող եմ ես նվեր տամ, դուք գաք այդ Տրամպի կամուրջ տնեք։ Ինքը ասում է, եթե նվերը, հիմա քեզ մեկը բեր նվեր տա, ասենց մի հատ թանկարժեք նվեր տա, դու կհրաժարվես նվերից, իհարկե չես հրաժարվի։